Ստեփանակերտի վառելիքի պահեստում տեղի ունեցած պայթյունի հետևանքով զոհվել է 218, վիրավորվել 120 մարդ։ Այս մասին քննչական կոմիտեն հայտնել է հանրային հեռուստաընկերությանը։ Զոհված 218 մարդու ինքնությունը դեռ պարզված չէ։ 218-ից 135-ի ինքնությունը պարզվել է դատագենետիկական փորձաքննության արդյունքում։ Պայթյունի ժամանակ պահեստի փակ տարածքում եղել է շուրջ 1000 քաղաքացի։ Ըստ քննչականի, վառելիքի պահեստում եղել է 300 000 լիտր ամառային, 77 000 լիտր ձմեռային դիզելային վառելիք, 42 000 լիտր ավտոբենզին։